Խումբը։ Բերե մարդը ոչ ծախում է, ոչ էլ տուս են հանում։ Ես այն ունեմ, այն օրը քշեմ ավտոն տարամ տուն։ Մնաց է, տարամ թափեմ այնտեղ։ Տեղը չկա թափելու։ Դաշտը ինձ հիմի 15 տոն ես ունեմ։ Պիտի վաղը աղամ թափեմ։ Դա ինչ անեմ։ Չի վաճառել, թողել է։ Չի վաճառվում, թողել մնացել է։ 20, 30 դրամով չեն առել։ Էս կաղամբը։ Ասես 5 կիլո, 4 կիլոնոց գլխներ է։ Հեն այն դե մեկ տվել եմ 30 դրամով, հեն այն կամի ֆորդը տվեցին տարան։ 3 կիլոնոց, 4 կիլոնոց գլխներ է։ Ձեզ պատճառը ո՞րն է, որ չեն առնում մարդիկ 30 դրամով։ Շատ է։ Բերքը շատ է, չեն առնում։ Դուս էլ չէ թե։ Չեն թողում, տամոժին չի թողում, որ տանեն։ Հեյն, ալ տես, հեյն, արի, եկեք տեսեք, այն կաղամբը։ Անես կաղամբը։ Տես այն ավտոյի բագաժին։ Գյուղացին ինչ անի, սանեմ, որ ես բերք ստանամ, այդքան ծախսեր եմ արել։ Շատ չվերեմ, եկա 1 միլիոն ծախսեր եմ արել հողերի վրեն, բայց օգուտ չկա։ Մեկից օգուտ ես անում, մեկից վերցրած, ես այնպիսի է։ Ըստ էս կաղամբ, այս էս կաղամբ։ Էս 30 20 դրամով երեք հենա թասի։ 4 տոն խոս տվեց, բայց չեկավ տանել։ 30 դրամ էս կաղամբը, հələ։ Մաքուր կաղամբը։ 30 դրամով վաճառում։ 30 դրամով չի էլ ծախվում։ Երեկ քշեցի ավտոն տարամ, տեղը չկա թափելու, որ տանեմ թափեմ։ Տանեմ այդտեղ թափեմ, կգանք տու գանեն։ Կաղամբից բացի ուրիշ ինչ եք վաճառում։ Ինչ եք մշակում։ Կլուբնիկա, կարտոշկա, Վաճառվում է։ թարխունը, հայ, նա լավ է, ոչինչ։ Հենա փողը դնում ենք ստավ, հենա նորեն, մեկ է գոյատևում ենք, էլի։ Որ հիմա սահմանից չեն թողում, հա, Ռուսաստան Չեն թողում, չէ։ Ձեզ վրա ինչպես է անդրադառնում։ Ոնց, ինչ ասեմ։ Ոչ, հիմա որ վայնի չասել ուզեն, թողեմ, կգան գոնե տանեն մեր երիտասարդ եղեքը ուտեն, մեր զինվորներն ուտեն, բայց չեն էլ գալում տանեն։ Չեն տանում ո՞րն է, համակները, բանը, գոնե միջամտեն, գան տանեն, կապնվեն այդ չաստերի հետ։ Տանեն գոնե մեր երիտասարդ տղերքը ուտեն, զինվորներն ուտեն։ Էդ էլ չեն անում։ Էդ էլ չեն անում, ինչ։